Կառավարության, կառավարության 2021-26 թվականի ծրագրում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման առանցքային պայմաններից մեկը այդ դրված նպատակի վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակումը։ Բազմաթիվ անգամներ այս մասին խոսել ենք, որ այն ինչ որ մենք ունենք այս մեր տարածաշրջանում եւ այն միտումները, որ կան Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, դրանք ոչ թե դասական իմաստով ապաշրջափակման մասին կամ ինտեգրման, տնտեսական ինտեգրման մասին, այլ ընդհանրապես պարզ քողարկված նաեւ գործիքներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը փափուկ ուժի միջոցով բռնազավթելու կամ այսպես ներխուժելու հիմնական միտումները պարունակում։ Հիմա, երբ որ դա խոսում էինք ամիսներ առաջ, կապ հաստարկ հետևյալն էր, որ տեսեք, առաջընթաց կա, օթային ճանապարհը բացվեց Հայաստանի համար, տեսեք ինչքան բեռներ, խոսքով տնտեսական օգուտներ էր հաշվարկվում եւ տենց տարբեր գույնի երազներ։ Հիմա փաստացի ինչ է ստացվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետություն, ընդամենը մի հուշարձան ենք կառուցում, որը շատ տեղին է եւ նույնիսկ ուշացած, եւ Նեմեսիսի հուշարձանի կառուցումը փաստորեն ժամեր հետո դառնում է Թուրքիայի կողմից, այսպես ասենք, այդ բացած օթային ճանապարհի կամ պատկերավոր ասած այդ մեզ տրված իրենց այդ բարեգութության այսպես օղակը փակվում է, եւ դրա մասին իրենք շատ պարզ ասում են։ Հիմա հարցը հետեւյալն է, այսինքն մենք ես տնտեսական թվացյալ ինտեգրման կամ ապաշրջափակման քողի տակ կամ այդ նպատակով ինչ գին ենք վճարում, ինքնիշխանությունը մեր, թե այլ գին, ինչն ենք զիջում, որ զարգանանք չակերտավոր։ Հարցում եմ, վաստներություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համալսարանի կառավարիչ։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, հարցի համար, եւ շատ հետաքրքիր էր, որ խմբակցության անդամներից երկուսի հարցերը ըստ էության շարունակում են մեկը մյուսից, մեկը մյուսին, եւ ես այս հարցի ի պատասխան կառաջարկեմ հետեւյալը, որ ոչ թե մենք այս փուլում, այս հարցին ի պատասխան լինենք հարց ու պատասխանի ռեժիմում, այլ լինենք իրար հետ մտածելու ռեժիմում։ Տեսեք, օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնամ հետևյալին, ինչի մասին մենք խոսել ենք։ Ես ուզում եմ վերադառնամ հայրենասիրության մեր մոդելին եւ խոսեմ այդ ընդհանուր համատեքստի մասին։ Հիմա մի դեպքում ասում ենք շատ նեղ է տեղը, չենք կարողանում ապրանքներ արտահանել։ Եվ այդ անցակետերը բացվում են, փակվում են եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ այնպես չի, որ տարբեր ուղություններով մեր գնալ գալու վրա արցանները չեն ազդում։ Օրինակ, հարց, մենք առերեսվում ենք, թե այդ հարաբերությունների վրա, ասենք, օրինակ, ժամանակին Գարեգին Նժդեհի արցանի տեղադրումը ինչ ազդեցություն է ունեցել։ Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ։ Եվ այնպես չի, որ միայն արևմտյան ուղությամբ է, ուղությունից ենք մենք արձանների հետ կապված հարցեր ստանում։ Բայց ես ուրիշ մի բանի մասին եմ ուզում մտածել, ես նոր խոսում եմ ռազմավարական ընտրության մասին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմավարական ընտրության առաջ ենք կանգնած, եւ այդ ռազմավարական ընտրությունը հնարավոր չի առանց սոցիալ հոգեբանական ոլորտում առերեսվելու եւ ռեֆլեքսիայի ենթարկվելու։ Դուք ասում եք, օրինակ, ուշացած էր այդ արցանը, ես հարց եմ տալիս, իսկ օրինակ, եթե նման արցան Հայաստանի Հանրապետությունում չլիներ,
Ասենք դրանից ուզում եմ հասկանալ, եկեք երկուսյուն անենք, ինչը կտուժեր եւ ինչ կշահեինք մենք։ Բայց ես ուզում եմ ուրիշ բան, նայվ այդ արցանի աղմուկի հետ կապված ես փորձեցի հասկանալ պատմությունը, իրականում ինչու է այդ արցան տեղադրվել։ Այդ արցան տեղադրվել է մի պարզ պատճառով, երբ որ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են այդ նախաձեռնությունները եղել են 2020 թվի դեկտեմբերից 2021 թվի ապրիլի շրջանում, բոլորը մտածել են, որ այս դավաճանության, այս ընդհանուր տրամաբանության մեջ մի ոպե, բա որ մենք չհամաձայնվենք, մեզ կասեն, հա, դուք դավաճանեք։ Դուք դավաճանեք եւ մենք բոլորս ըստ էության առաջնորդվում ենք մի տրամաբանության մեջ։ Էնպես անենք, որ մենք մեզ հանկարծ չասեն, որ մենք դավաճանենք, բայց մենք իրականում մեր երկրի պետական եւ ազգային շահերը դավաճանում ենք անընդհատ, բայց ոչ մեկ այդ վերնագրի տակ չկարևորը, որ մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել, բայց որ խորքային ռազմավարական դավաճանություն ենք անում, մենք ես չասցի, դուք կամ մենք, դրա մասին ոչ մեկ չի խոսում, եւ այստեղ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումները անենք։ Այո, կա պրոբլեմ, բայց այդ պրոբլեմը ում պրոբլեմն է, կներեք։ Այդ պրոբլեմը մեր պրոբլեմն է։ Մեր պրոբլեմն է։ Նրանք, ովքեր մեր ճանապարհները փակում են, նրանք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունեն։ Նրանց պրոբլեմը, կամ եթե ունեն, այդ պրոբլեմները այդքան խորը չեն։ Եվ մենք պետք է այս ամեն ինչով, այս ամեն ինչի մասին կարողանանք ի վերջո խոսել։ Եվ ես ուրախ եմ, որ գոնե մենք կառավարության 2021-2026 թվականների ծրագրի քննարկման ժամանակ, այդ թվում ձեր շնորհիվ, մենք այնուամենայնիվ որոշակիորեն այդ խոսակցության մեջ կարողացանք մտնել եւ կարծում եմ շատ կարեւոր քննարկում ունեցանք եւ ձեր հարցն էլ հնարավորություն է տալիս, որ շարունակենք այդ քննարկում։ Խնդրեմ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետևյալում է, շատ պարզ։ Եթե մենք ասում ենք տնտեսության զարգացման, այո, կարևոր է այս ուղղությունը եւ մենք այս ուղությամբ պետք է մեր ջանքը դնենք, շատ լավ, բայց ի սկզբանե չեղած բանի վրա, երբ որ կառուցում ես քո տեսլականը, լավ իմանալով, որ դա այդպես չի, ցավոք սրտի այդպես չի, հիմա մեր հարևանը Շվեդիան չի, ցավոք սրտի, ոչ էլ Դանիան, այսինքն Շվեդիան, հիմա այսպիսի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, արդյոք այս արձանը օգնեց մեր տեսլականի զարգացման, թե վնասեց, ես լավ չեմ հասկանում ինքնիշխան պետության տեսանկյունից։ Այսինքն, եթե այդպես ենք մտածում, եթե մենք անընդհատ պիտի զիջենք, որ ինչ-որ տնտեսական օգուտներ ենթադրաբար ստանանք, թե չէ, այսպիսի պարագայում ստացվում է հետևյալը. Քեմալ Փաշայի արձանը կառուցենք, թող ասենք օրինակ Թուրքիան մեզ տա արտոնյալ առևտրային ռեժիմ։ Այդպես չի լինում, եթե նույնիսկ ենթադրաբար այդպես է լիներ, մենք վստահ գիտենք, չէ, որ այսօր կտա եւ ավելի կխորացնի, ասենք, կախվածությունը, որ ճիշտ ժամանակին եւ ավելի մեծ ուժով մեզ վնաս հասցնի։ Սա է եղել մեր պատմությունը, ցավոք սրտի այդպես է։ Այսինքն այդ սին հույսերը, արեստացին ինչ որ այդ գաղափարները եւ այլն, որոնք առավելապես կարծում եմ քաղաքական, նեղ քաղաքական շահդրտվածություն ունեն, դրանք որևէ կերպ մեր ազգային շահերից ելնելով, մեր երկրի զարգացման ներողություն ավարտում եմ, զարգացման շահերից ելնելով որևէ կերպ չեն կարող հեռանկար լինել։ Այսինքն մենք զիջենք ինքնիշխանություն, զիջենք մեր ազգային շահը, որ ինչ անենք, որ կարճաժամկետ ենթադրենք Թուրքիայից 2 կոպեկ ապրանք բերենք ու ասենք մի քանի կոպեկի մի քանի մարդ շահույթ ստանա կամ գերշահույթ, սա չի կարող լինել զարգացման օրակարգ։ Իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, շատ կարևոր, բայց այդ կարևոր հարցի մեջ կա մի կարևոր կոմպոնենտ։ Վախենամ մենք Շվեդիայի ու Ֆինլանդիայի պատմությունը այդքան լավ չգիտենք, որովհետև մենք հիմա այսօր նայում ենք քարտեզին, ասում ենք այն բանի նման Շվեդիա ու Ֆինլանդիա, մենք, ես անկեղծ ասեմ, ես էլ լավ չգիտեմ Շվեդիայի եւ չէ, շատ լավ, ես էլ Շվեդիայի ու հարգելի, շատ լավ, մի ոպեք,
ele masum ai ercu regim ca hima duc în degeți gorum este reți cam ducă tăreți asumec ies lăsumem este lăstăreți masum buche și nu la care zeci cerverea ha ies carțumem vor menc la Șveția, Finlandia, Norvegia, Patmuțun, ies el ce ghidem băi zeci ghidem vor Esorva, Șveția, Finlandia, Norvegia, Harabeluțună, MPSC vor tența RL. Arnavazan, încă nu m-a nareșat, merta, tarața șurgeani, Harabeluțun, nerin. E ghidem nae, vor jamana ginga, pare la RL, aselen, e modelă, vor Scandinavia, mai e ghid modelov, porcec, girarec, e caruazer. Tarața șurgeană în hântit neneluțec, menca aseleng ce? Menca aseleng ce? E în vorum boloros, iesel, duchel, boloros. Hamareneng vor ciște în casum, vor aseleng ce? Ima arzan nerite mai eu. Gide ghez, ima nor hișeții, vor ies nu în jamanac padgama vor ei. E vieforis arzan nerite mai eu, mătațume, ies arzana greții. Vor haia asta, ha, uies hișme, mingi aritov, ies da banegav, igevanu mașot diercat arcaie arzaner, gangnețven și ișat urahațele, hetu arzana greții vor, lăsa că merier cum taga vor neri arzaner cican. Merier cum, nu-i nisc, taga vor neri, mer arcaneri anov, poți neșat kitchen. Ca așa cuniaț, tenț în tanuri. Ca Bagratuniaț, elite în tanuri. Este dezavăninase. Meng. Meng inci arețing. Cartem vanos ira de reaner ca capet. Amiream pogot să veream vaneț. Vram șapu arcai pogot. Ha? La. Vă stahe? Ha, e sunem nici vorba. La ce mișum? Echec sențane. La. Ai nu amenainiv, carjamana, gher, amiream. Pogotse, Yerevan khaki, anvanbets Vramshapu arkai. Estegh el mi karevor tema, yes kner eli hars tvogh, yes mi kich avela, aveli kase yes el arzaganki mech avelasem. Es vercheres entamen nakhor shapat, mer kusaktsunum khnnarkum unetsank, yev es es nrputyun arzagan arzanagretsi. Mer patmutyan mech arzanagrvatsa hstak, yev da tshmartutyuna, vor hayots grere stegtselen, mesrob mashtotsa Եվ սահակ պարթևը, սա բոլոր երեխաները գիտեն, բոլորը առանց, եվ սա ճշմարտությունը, բայց ամբողջ ճշմարտությունը չի, այն որ Վրամշապու արքան հրավիրեց և պետության անունից խնդիր դրեց, այդ տենց մի քիչ, սենց կող կա դրվել, ինչու, որովհետև Da, հայրենասիրության մեր մոդելի մեջ, ովքեր մեզ համար ստեղծում են հայրենասիրության այդ մոդելը, դա ձեռնտու հատված չէր, դրա համար դրա վրա շեշ չի դրվել, որովհետև կային Սահակ Պարթևը և կար Մեսրոպ Մաշտոցը, որը ճշմարտությունն է, այդ հարցը դրա մեջ չի, որոնք որոշեցին և ստեղծեցին գրել, բայց դա պետական խնդիր է եղել և պետության կողմից առաջա, հետո Amirian Pogotsa, Pohetsink, Vramshapu Arkai, Heto, Parzvet, vor, Yerevan Khaki, Kentroni, Bnakishner, Asmen, Chaskatsank. Es inch anun, Vramshapu, vor, Amir, Heto, Eli, Ayo, Pohvets, Amirian. Pohvets, Andvol, Manhattan, Eakan, Chen, Esther, Ed, Modeli, Chen, Shumna, Eakan, Haskan, Meg, vor, Mermej. Մեր մեջ բոլորի ինձնից սկսած, ես որ սենց խոսում եմ, ձեզ թվա թե ինչ որ դուք ասում եք, ես չեմ հասկանում կամ ընդունում, բայց այդ մոդելը իրա մամլիչով սենց ծռում է և ամեն ինչ դնում է իրա տեղը։ Եվ մենք անընդհատ վճարում ենք դրա համար մեր պետական շահով, որովհետև ասում եք տնտեսություն, տնտեսություն, էլի առանց հնարավոր չի ոչ բան։ Ոչ մի բան հնարավոր չի, ոչ արտաքին քաղաքականություն, ոչ անվտանգություն, ոչ բանակ, ոչ ազգային, ոչ մի բան հնարավոր չի, ոչ մի բան հնարավոր չի։ Եվ հետևաբար, այսօր կներեք, երկրները պետական շահ ասելով ի՞նչ նկատի ունեն, առաջին հերթին տնտեսական շահ նկատի ունեն,
ամբողջ Եվրոպայի հարաբերությունների համակարգը վերափոխվեց հենց տնտեսական շահի տրամաբանության մեջ։ Մենք Հայաստանի Հանրապետությունը կամ երբեք չի առաջնորդվել կամ հիմնականում չի առաջնորդվել տնտեսական շահով։ Մենք էմոցիոնալ շահով ենք առաջնորդվել եւ այո, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, բայց ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի։ Դա հեշտ ճանապարհ չի, դա շատ բարդ է։ Ընդ որում ասում եմ, կապ չունի կուսակցական պատկանելությունը։ Եթե ձեզ թվում է, թե բանից 44-օրյա պատերազմից առաջ, հետո ձեր ու մեր էմոցիաները որևէ ձևով իրանից տարբերվում է, դուք կարող եք տենց մտածել, գուցե դա բան է անում, լրացուցիչ էմոցիա տալիս ընդդիմադիր գործունեության համար, դա էլ է նորմալ։ Բայց եթե ուզում ենք իրական, ոչ մի ձևով չի տարբերվում։ Եվ մենք պետք է սրա մասին մտածենք։ Եվ սա Եվ սա անկյունաքարային հարց է, սա խաչմերուկային հարց է։ Այս խաչմերուկից մենք հիմա ինչ-որ մի խաչմերուկի առաջ ինչ-որ մի ճանապարհային նշանի տակ կանգնացենք, ո՞նց կշարունակենք։ Դրանից կախված է, մենք պետություն կունենանք, թե չենք ունենա։ Ես որևէ կասկած չունեմ, որ մենք ազգ ունեցել ենք, ունենք և հավիտյանս կունենանք, որևէ կասկած չունեմ։ Ճակատագիրը այնպես է բաշխել մեզ, նոր փախստականների հարցն ենք քննարկում, որ պետք է երկրագունդը չլինի, որ հայ ազգը չլինի։ Բայց հարց է նա, մենք պետություն կունենանք, թե չէ։ Մենք ժողովուրդ կլինենք, թե չէ։ Մենք ազգ երաշխավորված կլինենք, ժողովուրդ կլինենք, թե չէ։ Այս նշանից աչք կգնանք, ձախ կգնանք ուղիղ, թե հետ, այդ դրանից է կախված։ Ուզում եմ ժողովուրդ և ազգ պետությունների, հասկացությունների, ինչու եմ երկու տերմին օգտագործում, որովհետև ժողովուրդը սահմանադիր պետականաստեղ սուբյեկտա, ազգը ազգավոր գոյություն ունի անկախ ամեն ինչից։ Շնորհակալություն։